Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 50. Երկնիշ թվերի գումարումը կարգային անցումով։ Վարժություն 285. Բացատրիր, թե ինչպես են Աննան ու Անին կատարել գումարումը։ Գումարելիների միավորները գումարելիս ստացանք 1 տասնյակ, 2 միավոր։ Գումարի մեջ տասնյակների թիվն ավելացավ 1-ով։ Վարժություն 286. Նկարներին համապատասխան կազմիր հավասարություններ։ 25-ին գումարած 18, 34-ին գումարած 18, 18-ին գումարած 25, 44-ին գումարած 17։ Վարժություն 287. Հաշվիր գումարը հետևելով օրինակին։ Սա ինքնուրույն կհաշվեք։ Վարժություն 288. Աստղանիշը փոխարինիր այնպիսի թվանշանով, որ ստանաս հավասարություն։ 31-ին գումարած 8 հավասար է 39-ը, 44-ին գումարած 8 հավասար է 52, 23-ին գումարած 5 հավասար է 28, 76-ին գումարած 5 հավասար է 81։ Վարժություն 289-ը։ Մեղրը տակառի հետ միասին 42 կիլոգրամ է։ Որքան մեղր կա տակառում, եթե դատարկ տակառը 7 կիլոգրամ է։ Լուծում 42-ի ցանած 7։ Խնձորը արկղի հետ միասին 33 կիլոգրամ է։ Որքան խնձոր կա արկղում, եթե դատարկ արկղը 6 կիլոգրամ է։ Լուծում 33-ի ցանած 6։ Վարժություն 290։ Հաշվիր արագ, օգտվելով առաջին հավասարությունից։ 53-ին գումարել ենք 20, ստացել 73։ Հիմա 53-ին պետք է գումարենք 21։ Իհարկե մենք կարող ենք կատարել այս գործողությունը, սակայն պարզ տեսնում ենք, որ 20-ից ընդամենը 1 է ավելացել, այսինքն կարող ենք 73-ին գումարել 1 և միանգամից գրել 74։ Ապա 73-ին գումարենք 2 և ստանանք 75, գրենք ներքևում, 53-ին գումարած 22-ը հավասար է 75։ Նույն ձևով մյուսները։